Բարելույս սիրելի հեռուստադիտողներ, առաջին էմի եթերում մամուլի հետ սուրճ հաղորդումն է։ Այսօր հյուրընկալել եմ մեդիա նախաձեռնությունների կենտրոնի Media AM կայքի խմբագիր Գեղամ Վարդանյանին, բարելույս։ Ողջույն։ Շնորհակալություններ հրավերն ընդունելու համար։ Նախ անդրադառնանք վերջին մի քանի օրերին մամուլի անդրադարձներին տեղի ունեցածին, այնուհետև կուզեմ խոսենք 2008 թվականի արգելափակումների մասին մամուլի, ինչի մասին նաև խոսեց երկրորդ նախագահ։ Նավես այս վերջին օրերի իրադարձությունների մամուլի արձագանքը ոնց կգնահատեք, դատարանների շենքի շրջափակման, այնուհետև հայտարարության, արդյոք կարողանում ենք օբյեկտիվ պատկեր ապահովել։ Ինչքանով որ ես եմ հետևել, կարող եմ ասել օպերատիվ, այսինքն կիրակի օրը եղավ հայտարարությունը, դա երկշաբթի մասին խմբագրությունները ին տեսնելով արագ կազմակերպվեցին, երկշաբթի օրը առավոտը տեսանք ուղիղ եթերներ տարբեր դատարանների մոտից, տեսանք ինչ որ կատարվեց, այսինքն եթե իրադարձային տեսակետից ասենք, հնարավորինս արագ կարողացան արձագանքել ու արդեն ոնց որ մեր մեդիան, մեր մամուլ լրատվամիջոցները սովոր են արագ արձագանքելուն, արտակարգ ռեժիմով աշխատելուն, որովհետև երբեք չես իմանա, թե երբ կլինի այդ արտակարգ ռեժիմը, երբ պետք կլինի հավաքվել եւ սկսել օնլայն ռեժիմով աշխատել, այսինքն այդ ռեակցիայի արագ ռեակցիայի տեսակետից կարծում լավ էր։ Այսինքն նույնիսկ այն խնդիրը, որ կա նախկինների ու ներկաների տարաձայնություններ, ինչ որ իրադարձության հետ կապված, մեզ թույլ է տալիս օբյեկտիվ պատկերը մատուցել։ Այսինքն ընթերցողը ամեն դեպքում կարող է իրականացնել։ Ես ընդհանրապես չգիտեմ ոնց է դժվար է ասել օբյեկտիվ պատկեր մատուցելու մասին, կարող ենք խոսել լուրեր հաղորդելու մասին, կարող ենք խոսել վերլուծությունների մասին, հետո ու հարցազրույցների մասին, այդտեղ արդեն խմբագրական մոտեցումները եւ քաղաքականությունը շատ ակնհայտ երևում է։ Բայց ասել, որ մարդը, որ Հայաստանում է, դիտելով հեռուստացույց ու կարդալով ինտերնետ ու թերթեր, շատ արագ կհասկանա, թե ինչ է կատարվում, այդքան էլ վստահ չեմ, այլ առավել եւս մարդը, որ հանկարծ Հայաստանում ինչ է տոկուս Հայաստանի քաղաքացի եւ դրսից սկսի կարդալ մեր մամուլն ու փորձել հասկանալ ինչ է կատարվում միանգամից մի աղբյուրից օգտվելով էլի վստահ չեմ, որ այդպես է։ Այսինքն ամեն դեպքում հիմա ժամանակակից կյանքը այնպեսին է, որ եթե մարդը ուզում է հասկանալ, թե ինչ է կատարվում, ցանկալի է որ մի քանի աղբյուրից օգտվի։ Մի քանի օր դատական նիստեր էին, նորից կարելի ասել արտակարգ ռեժիմով ենք աշխատում, շատերն ասում են դարի դատավարությունն է եւ այլն։ Կարողացան լրատվամիջոցները, լրագրողները այս կարևոր հարցի շուրջ էմոցիաներից զերծ մնալ ու տեղեկատվությունը նույն դատական process-ների մատուցել։ Դատական process լուսաբանել ընդհանրապես բարդ է, մանավանդ օնլայն ռեժիմով, մանավանդ որ այնտեղ իրավաբանական նյուանսներ կան, կողմեր կան, բազմաթիվ կողմեր կան եւ դա սովորական դատավարություն չէ, քաղաքական դատավարություն է, դժվարանում գնահատել ինչքանով կարողացան օբյեկտիվ լինել եւ պատկեր տալ եւ ինչքանով բացատրել թե ինչ է կատարում, որովհետեւ օրվա ընթացքում այդ դատական process-ի ժամանակ տարբեր կարևոր ոչ կարևոր բաներ էին կատարում, բայց որ երկու կողմն էլ կամ քանի կողմ որ կա այս պահին այս լրատվական դաշտում այն ինչ որ ուզում էին ասել հասարակությանը մամուլի միջոցով, էլ չասեմ ուղղակի օգտագործելով իրենց սոցիալական ցանցերի ներկայությունը կամ որևէ այլ ներկայություն արեցին, այդպես է, այսինքն այն ինչ որ ասվում էր դատարանի դահլիճում, դատարանի դահլիճից հետո ինտերվյուների ժամանակ ասվում էր, այն ինչ որ չէր ասվում էր հետագայում ասուլիսների կամ տարբեր հեռուստատեսային կամ ինտերնետային եթերներում հարցազրույցների միջոցով, այսինքն լրատվամիջոցները շատ են եւ իրադարձության ծարավ են եւ այս իրադարձություն կա, այդ իրադարձությունը մեր լրատվամիջոցները լրագրողները քամում են մինչեւ վերջ եւ փորձում են հնարավորինս այդ նյութը ստանալու մատուցել։ Այսինքն մենք չենք կարող ասել, որ ինչ որ մի կողմը թե ինչ որ մի բան ուզենա հայտնել, տեսակ է դրա հնարավորությունը չի ունենա։ Ես չեմ պատկերացնում, որ հիմա ինչ որ մեկը ինչ որ բան ուզենա ասել ու չկարողանա ասել հասարակությանը։ Ինչ որ մի ձև տեղ հասնել, այսինքն այդ սահմանափակում ես չեմ տեսնում։
հետ գնանք մի փոքր 2008 թվական Քոչարյանը խոսեց արտակարգ ռեժիմի սահմանումից, խոսեց նաև լրատվամիջոցներից այն ժամանակվա, որոնք փակվել էին։ Ես մեջ բերեմ իր խոսքերը, մենք քննարկենք Հայաստանում գործող 32 հեռուստաընկերություններից սահմանափակման են ենթարկվել միայն Երևան քաղաքում տեղակայված 9 ալիքները, 39 թերթերից 15-ի աշխատանքը ինտերնետի սահմանափակում ընդհանրապես չի եղել, ամեն ինչ արվել է ողջամիտ չափի մեջ, մի բան էլ պակաս հիշենք ինչ էր կատարվում 2008-ին։ 2008-ին Հայաստանում կատարվում էր արտակարգ դրություն, եւ 2008-ին այդ արտակարգ դրության այն հատվածը, որը վերաբերվում էր լրատվամիջոցներին, ամենածանր իրավիճակն, որ երբևէ եղել է, կարծում եմ, Հայաստանում լրատվամիջոցների հետ կապված խոսքը Հայաստանի Հանրապետության մասին, սովետական միության մասին չէ։ Եթե կետերով գնանք, հեռուստատեսության մասին երևի թե չարժե խոսել նույնիսկ, որովհետև թվային տեսակետից, այն ինչ որ ասում է Ռոբերտ Քոչարյանը, Երևանի հեռուստատեսությունը ասես չգիտեմ ինքը ինչ նկատի ունի, գուցե նկատի ունի հեռուստատեսություններ, որոնք սփռվում են ամբողջ Հայաստանով մեկ, ես չեմ հասկանում դա ոնց է ինքը բաժանում Երևանում տեղակայված կամ չտեղակայված։ Այդ ձևակերպումը ինքը չանհասկանալի է ինձ համար։ Այն ժամանակ հասկանալի է թվային չէր եթերը եւ այնպես չէր ավելի սահմանափակ էին այդ հեռարձակման սահմանները, բայց մեկ է։ Ասենք հանրային հեռուստատեսությունը ինչ է Երևանում է թե ամբողջ Հայաստանում կամ երկուսը այն ժամանակվա համար գուցե այդ երկուսը նկատի չունի նկատի Հայաստանի ասենք այն ժամանակ ասենք չգիտեմ Արա կամ Երկիր մեդիան կամ կենտրոնը որը Երևանի տարածքում էր բայց հեռուստատեսությունը սկզբունքորեն խնդիր չէր այսինքն խնդիրը ընդհանրապես որովհետև կար գերակայություն պաշտոնապես հաստատված այսպես ասած բայց բանը երբ խոսում ենք սահմանափակումների մասին մամուլի հեռուստատեսության մասին այդքան չենք խոսում թերթերի մասին իհարկե պետք է խոսել ես չգիտեմ ոնց է հաշվել ինչ թերթեր է հաշվել ոնց է դա չգիտեմ թվերը ոնց են հաշվարկել բայց այն որ թերթերում պաշտոնական գերակայություններ Եվ թերթերը չէին կարողանում տպվել եւ կային գերակնիչներ, որոնք նստած էին տպարաններում եւ դրանք, ասենք թերթերից մեկը որ ցանկացել էր այդ գեղարվեստական գործ տպել, ուղղակի չէին թույլատրել, օրինակ այդպեսի դեպք եղել։ Իհարկե կային տպվող թերթեր, Եվ հասկանալի ինչ էին մատուցում։ Սկզբունք նույնիսկ հարցը այնքան մատուցելը չի, նույնիսկ խոսքը պաշտոնաթերթի մասին չէ, գոնե մի թերթ կար, որը տպվում էր, որը որ գոնե այն ժամանակ Իլիզա կար, որ ինքը ասենք քիչ թե շատ հասարակության կարծիքը ներկայացնող թերթ է, բայց հատուկ այդ թերթը տպվում էր եւ տպվում էր նաեւ նրա համար, որպեսզի ցույց տան, որ իրոք թերթերը տպվում են եւ վիճակը այդքան վատ չի։ Մենակ այդ դերը խաղալու համար տպվում էր այդ թերթը օրինակ այդ թերթը կար։ Այսինքն մատուցում էր այն, ինչ ծառնոտեր իշխանությունները։ Հարցը նույնիսկ մատուցել է, չէ, հարցը փաստավորիկը տպվում է։ Հա, իհարկե գրաքննության սահմանումներ տպվում։ Այսինքն ֆոն ստեղծել, որտեղ այսինքն ունես չի որ միան ասենք քարոշչություններ, ոնց ասեմ, այդ օրերին հանրային հեռուստատեսության եթերը նայելը ուղղակի սարսափազդու էր որովհետև քարոզչությունը ռոպագանդան այն ատելության մթնոլորտը, որի մասին հիմա խոսում են, ասում են աննախադեպ է, բայց եթերից հորդում էր, sense գետերով լցվում էր մարդկանց վրա։ Միակողմանի լրատվությունը, քարոզչությունը, մարդիկ ուղղակի չէին կարողանում այդ ալիքը միացնել օրինակ։ Եվ այդ ամեն ինչը արվում էր գործող իշխանության հրահանգով, գործող իշխանությանը ծառայելու համար, եւ դա փաստ էր։ Եվ այդ եթերները կան, այնպես չի կարող չկան այդ եթերները եւ եթե հարց լինի կարող ենք միացնել ու նայել թե ոնց էր աշխատում հանրային հեռուստատեսության լուրերը այդ օրերին։ Չասեմ մյուս ալիքների մասին, հա։ Բայց թերթը որի մասին ասում եմ, ուղղակի տպում է որ ցույց տա որ գիտեք թերթը լա տպվում, որը որ պետական չէ։ Ինտերնետի հետ կապված չգիտեմ, ուղղակի խնդրում։ Սամվել Մարտիրոսյանը մեդիափորձագետ նշում է, որ մարտի 5-ին է արգելափակվել YouTube-ը, քանի որ այնտեղ ընդդիմությունը սկսել էր տեղադրել մարտի 1-ի դեպքերի վերաբերյալ տեսանյութեր, ու արգելափակումները միայն մարտի 21-ին են վերացել, այսինքն նույնիսկ համացանցի միջոցով Facebook-ն էլ այնքան զարգացած չէր, կարծեմ այդ թվին։ Facebook կա, Facebook-ը զարգացած չէր։ Ինչպես հիմա նկատի ունեմ այն։ Բնականաբար, նո Հայաստանում քիչ էր Facebook։ Այն ժամանակ եթե ցանցերի մասին խոսենք live journal-ներ զարգացած։ Այնքան միշտ որտեղ ինտերնետը զարգացած չէ, Հայաստանում ինտերնետ օգտատերերի տոկոսը 6-էր, 7-էր, 8-էր, չեմ հիշում, կարող 10-էր։
Բայց նորից եթե միջավայրի մասին խոսենք, նորից ուզում եմ այդ մասին խոսենք, երբ որ խոսում են հիմա սոցիալական ցանցերում բաժանարար գծերին իրար ատելու եւ իրար վրա կեղծ լցնելու մասին, այն ինչ որ կատարվում է այն ժամանակ սոցիալական ցանցերում, հավատացնում եմ, պակաս չէր, նույնիսկ ավել էր ատելության չափաբաժնով երկու ճամբարների մեջ, նույնիսկ 3 այդ ռեալ կյանք էր տեղափոխվում, մարդիկ իրար հետ նեղանում էին, չգիտեմ, բաժանվում էին, միանում էին, այդպես մի խայտարակ վիճակ է։ Եթե վերադառնանք ինտերնետին, ինտերնետը ամենամեծ խնդիրն էր, որ ունեցել է այդ արտակարգ իրավիճակի ժամանակ Հայաստանը, որովհետև պրովայդերները նախ արգելափակեցին որոշակի թվով կայքեր։ Ինչ է նշանակում պրովայդերը արգելափակեց, ԱԱԾ-ն եկավ, պրովայդերը այն մարդը, որ մեզ ինտերնետ է տալիս, բռնեցին եւ փակեցին։ Եթե պրովայդերը արգելափակում է կայքը, դա արգելափակում է պրովայդերի մակարդակով, այսինքն դա նշանակում է դու տնից միացար քո որևէ պրովայդերին, անուն չեմ ուզում տամ, որ չգիտեմ։ Այդ պրովայդերի միջոցով, չգիտեմ, ստուգում ես քո նամակները, կայքերը, այսինքն այն կայքը, որ արգելափակված է, պրովայդերը քո տարածքում, քո երկրում փակում է, եւ դու քո երկրում դա չես կարողանում տեսնել, դա կարելի է շրջանցել։ Մարդիկ սկսեցին շրջանցել, պրոքսի սերվերներ օգտագործել եւ կարողացան դիտել, այսինքն ստացվում էր այնպես, որ դու դիտում ես իրեն ոչ թե Հայաստանից, այլ դիտում ես, չգիտեմ, Ճապոնիայից կամ Գերմանիայից կամ էլ նույնիսկ Ռուսաստանից։ Եվ կարողանում ես դիտել այդ ինֆորմացիան պրովայդերի արգելափակումը շրջանցելով։ Բայց խնդիրը այն էր, որ իշխանությունը այն ժամանակ գնաց մեկ ուրիշ քայլի, մեկ ուրիշ անօրինական քայլի, որը շատ վատ հետևանքներ կարող էր ունենալ, իհարկե ունեցավ, միջազգային վարկի տեսակետից կարող էր ահավոր վատ հետևանք ունենալ, իրենք այդ, չգիտեմ, պլաշերով մարդիկ, չգիտեմ, ինչ-որ մարդիկ գնացին Հայաստանի ինտերնետ միություն, որը որ հասարակական կազմակերպություն օգտագործում է .am դոմեյնը, ասենք գիտեք, դոմեյնները հասարակական են, իրենք պետությանը չեն պատկանում, հասարակական վերահսկողության տակ են եւ .am դոմեյնը դոմեյնի տնօրինող Հայաստանի ինտերնետ միությունը անօրինական փաստացի եւ իրենց խոստովանությամբ այդպես ակեց որոշակի թվով կայքեր հենց դոմեյնի մակարդակով։ Ինչ է նշանակում դոմեյնի մակարդակով։ Եթե ես ընտրել եմ mik.bajak.am կայքը եւ դա իմ կայքն է, որովհետեւ այդ կայքը հասանելի լինի եւ ինքդ .am դոմեյնի վրա է։ Դա պետք է աշխատի։ Երբ որ այդ .am դոմեյնը սառեցնում են, իրենք սառեցրել էին 10-ից ավելի դոմեյններ, Ազատությունը, Առավոտը, Լրագիրը ու այդպես շարունակ, դա նշանակում է, որ ինքը հասանելի չի ոչ մի տեղից, այսինքն դու իրեն պրոքսիով էլ չես կարող հասնել։ Եվ դա արել էին, ասենք, բոլոր պայմանագրերը խախտելով այդ մարդկանց հետ առանց տեղեկացնելու եւ ուղղակի ապօրինաբար, ուղղակի ծառայությունների հրահանգով, խնդրանքով, պահանջով չգիտեմ անունը ինչ տնեմ։ Եվ դա խնդիր էր, որովհետև .am դոմեյնը Հայաստանի ինտերնետ միությունը ինտերնետ համաշխարհային միության մաս է եւ ասենք այդ նման խախտումը կարող է վերել նրան, որ ընդհանրապես .am դոմեյնը վերցնեին մեզանից եւ չլիներ։ Եվ նման զգուշացումներ եղել են եւ խոսակցություններ եղել են։ Եվ այդ արգելափակումները շրջանցելու համար արդեն տարբեր կայքեր սկսեցին տարբեր ձև աշխատել, սկսեցին հայելային կայքեր ստեղծվել արդեն ուրիշ դոմեյնների վրա, .com-ի, .org-ի, .net-ի, բլոգային հարթակներ սկսեցին աշխատել, նույնիսկ եղավ, որ արգելափակման ենթարկվեց ուղղակի բլոգ, լայվ ժուրնալի վրա դրված, այսինքն այդ .am-ի արգելափակումը սկսեցին կամաց վերացնել այլընտրանքային լրատվամիջոցներ ստեղծելով, այլընտրանքային հարթակներ ստեղծելով։ Այդ խնդիրը արվել է ամեն ինչ, որպեսզի տեղեկություն ստանան միայն այն ինտերնետի իշխանությունները։ Նույնիսկ սպոնտան է արվել, փորձ է արվել սահմանափակել, այսինքն այնպես չի, որ շատ պրոֆեսիոնալ էին արել եւ հետագայում այդ շրջանցումները աշխատում էին։ Բայց այդ .am-ի խնդիրը բերեց նրան, որ .am-ի վարկը ընկավ եւ կայքեր սկսեցին տեղափոխվել այլ դոմեյններ, օրինակ ասենք ամենահայտնի օրինակը Հայկական ժամանակն է։ Ինքը HJM էր, HZH.am դարձավ .com armtimes.com, որովհետեւ պարզ դարձավ, որ Հայաստանում հնարավոր է ցանկացած բային այսպես անել եւ այդ .am ունեցող բոլոր կայքերը կփակվեն, որովհետեւ չկա որևէ մեխանիզմ, որ կապահովագրեր քեզ այդ պայմանագրի կատարումից կամ իրավական պարտավորությունների կատարումից։
Նաեւ ազատություն ռադիոկայաններ արգելափակվել, որը շատ հայտնի էր այդ օրերին, հիմնական այլընտրանքային լրատվամիջոց էր, եւ ես ուզում եմ հարցնել, արդյոք այս արգելափակումները իրենց ցանկալի արդյունքը տալիս էին ձեր կարծիքով հանրության շրջանակներում։ Իմ կարծիքով ոչ, իմ կարծիքով հնարավոր չէ ինֆորմացիան արգելափակել եւ կարծում 2018-ին գործող իշխանությունը շատ լավ հասկացավ, որ ընդհանրապես պետք չէ արգելափակել եւ անիմաստ է արգելափակել 2018-ին։ Եթե 2018-ին առանձնապես 2008-ին առանձնապես հաջողություն չեղավ։ Որովհետեւ մարդիկ կարողանում էին փնտրել ինչ-որ տարբերակ ինֆորմացիա։ Մարդիկ գրագետ էին դառնում եւ մարդիկ կարողանում էին նախ ստեղծում էին այլընտրանքային հարթակներ, բլոգային հարթակներ, տարբեր կայքեր, ազատությունը բնականաբար անցավ այլ դոմեյնի եւ կարելի էր այլ դոմեյնով հավաքել եւ մարդիկ սովորում էին ինչպես դա անել։ Այսինքն ես ինքս ինչքան որ կարողանում էի տարածում եւ տարբեր տեղեր որ գնում էի թղթերի վրա գրում էինք մարդկանց տալիս էինք եւ օգնում էինք եւ մարդիկ շատ արագ էին սովորում։ Ասենք այդ օրերին 2008-ի մարտին մենք նկարահանման էինք օրինակ Գեղարքունիքում Գավառում ու հենց այդ նպատակով ուզում ենք հասկանանք ոնց է տարածվում, ընդ որում Քոչարյանը ստում էր նաև Վրաստանում Երևանում է տարածվում, բնականաբար նաև Երևանից դուրս էր այդ ամենը չտարածվում։ Արտակարգ ռեժիմն այո։ Արտակարգ ռեժիմ, դա ասենք դա միանշանակ էլի ասենք։ Փաստերով ապացուցված է։ Արտուր Սաքունցյանը Վանաձորի Լևոն Բարսեղյանը Գյումրիում փորձեց հանրավականներ եւ չթողեցին եւ արգելափակումներ են բնականաբար։ Եվ երբ որ ասում է թերթերի մի մասը, ասենք եթե նկատի ունի Վանաձորի կամ Գավառի կամ Գյումրիի թերթերը տեղական եւ դա ասում որ քանակով է չափում թերթերը, ասենք ծիծաղալի է, իրոք ծիծաղալի է, էլի ասած այդ մարդը, ես չգիտեմ։ Հիմա Գավառում մենք մտանք ինտերնետ ակումբ, այն ժամանակ ինտերնետ ակումբները տարածված են։ Եվ ինտերնետ ակումբում գալիս էին տատիկներ եւ պապիկներ, որոնց թղթերի վրա գրած էին, ասենք էլեկտրոնային ինտերնետային հասցեներ, ընդ որում եւ այլընտրանքային ինֆորմացիա ստանալու համար, որ կարողանան բացել եւ ասենք նույնիսկ պրոքսի սերվերներ։ Եւ այդ մարդիկ, չգիտեմ որտեղից էին հայտնում այդ թղթերը, բայց այդ մարդկանց թղթերը գրած եւ հայտնում էին եւ կարողանում էին ինֆորմացիա ստանալ։ Ընդհանրապես եթե խոսենք 2008-ի ինֆորմացիա տարածելու ձևերի մասին, ասենք հետաքրքիր ձևերից մեկը Bluetooth-ն էր ինֆորմացիա։ Bluetooth-ով մարդիկ իրար եւ 2008-ի փետրվարի միտինգների ժամանակ եւ մարտին Bluetooth-ով մարդիկ հեռախոսից հեռախոս ինֆորմացիային տարածում այդպես տարածում էր տեխնոլոգիաներից մեկն եւ իհարկե DVD-ներն էին տեխնոլոգիան, այսինքն DVD-ների հեղափոխություններ կամ DVD-ների շարժում էր այդպես ասած, ու ասենք եթե խոսենք փակելու չփակելու մասին, լավագույն ապացույցը որ այդքանը չհաջողվեց անել ինչ որ պետք էր, այդ հենց մարտի 21-ն էր, որովհետեւ մարտի 21-ին երբ որ վերացավ արտակարգ իրավիճակը, հենց այդ օրը երեկոյան Երևանում տեղի ունեցավ մարդկանց հավաք, որոնք որ հարգեցին Զոհի հիշատակը, որոնք եղել էին, որոնք գիտեին, որ պետք է գան, որոնք պետք է գան որտեղ, պետք է գան մոմերով եւ պետք է գան, ասենք, լուսանկարներով այդ մարդկանց, եւ մարդիկ հավաքվեցին, չնայած որևէ ձեր իրենք որևէ ավանդական լրատվամիջոցով չէին ստացել այդ ինֆորմացիան, այլ ստացել էին բացառապես այլընտրանքային ինտերնետային միջոցներով, այսինքն չգիտեմ քանի հազար մարդ հավաքվեց, չեմ կարող տիպասել, բայց գուցե 10, գուցե 5, չգիտեմ, բայց մարդիկ արեցին այդ ակցիան, տեղեկացան, իրազեկվեցին բացառապես այլընտրանքային մեդիայի միջոցով, փակված։ Օրինակ տպավորությունն է, որ այն ժամանակ հասարակությունը ավելի մեդիագրագետ էր, քան հիմա։ Գիտեք, իմ կարծիքով, երբ որ սեղմում են մարդկանց, մարդիկ սկսում են դիմադրել, եւ նույնը կարող եմ ասել 18-ի մասին, ինչի 18 թվականին մարդիկ այդ ապրիլ ամսին, մայիս ամսին շատ ավելի զգոն էին այն լրատվության նկատմամբ, որ իրենք սպառում են, քան հիմա է, որտեղ այդ իրավիճակում, այսինքն եթե կհիշեք, ասենք 18 թվականին սկսեցին նույնիսկ ցանկեր կազմել, որին վստահելում չվստահել, ինչ առանձնապես ես չեմ խրախուսում իհարկե ցանկերը, բայց գաղափարապես եւ սկսեցին հերոստատը պարտվեց ի վերջո եւ ինտերնետին սկսեցին ավելի շատ վստահել եւ ուղիղ եթերին եւ այլն, այսինքն այն իրավիճակներում, երբ որ իշխանության ամենամեծ սխալը մարդկանց թերագնահատել է եւ մարդկանց մտածել որ մարդիկ ոչինչ չեն հասկանում, այդպես չի։ Մարդիկ շատ արագ են դիմադրում, սովորում եւ կազմակերպվում։
Հիմա օրինակ ամփոփելով մեր զրույցը, ինչքանով է այս մեդիա ընդհանրապես նախկին իշխանությունների կողմից մեդիայում իրականացվող ազդում ձեր կարծիքով հասարակական տրամադրությունների նաև նախկին իշխանությունների կողմից մեդիայով իրենց տեսակետը ներկայացնելը, որը քիչ չէ, եթե համեմատենք։ Գիտեք, իմ կարծիքով քաղաքական պայքար է եւ կողմերը փորձում են իրենց տեսակետը ներկայացնել, կողմերը փորձում են մանիպուլացնել ինչքան որ ուժ ունեն, լավ չեն անում, բայց քաղաքական պայքար է։ Մի ձև է, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու հետաքրքիր մանրամասների համար, հիշեցնեմ իմ հյուրը մեդիա նախաձեռնությունների կենտրոնի մեդիա AM կայքի խմբագիր Գեղամ Վարդանյանն էր, մեր եթերում մամուլի հետ սուրճ հաղորդումներ, կհանդիպենք վաղը առավոտյան։